دكتور، باري لويس. بعرف. شو من رحلة؟ أبسوس. كازنشكا. دينش نيش كانت اسكو عمر. يسو ساكون هيك وران بوش كيشل سلا زينش چن كنر. جي باخن ميك كاين باختن هين؟ Հերանատ խերով բացի։ Գնդապետն է զանգում։ Սա որ արդեն այն ծանպայման տեղեք պոյի։ Լսում եմ պարոն գնդապետ։ Հան, ոնց է կտեղ։ Լավ, նորմալ։ Գիշերը հանգիստ է եղել։ Հա, ոչինչ։ Ես գիշերել դիմացեք, առավոտը կգանք տանեն։ Լավ, �